տաղակալան, որպես նաև դատախազը հետ, որպես իմ բաղջ նշանակի 3 տարի, 3 ամիս շանկետոց, սպասելի էր ես համար։ Ինձ համար միան նշանակ սպասելի էր, որովհետև ինչպես 3 Կարմեն Աշոտյանի դատավարության ժամանակ ես պնդում էի, որ նիստը նախագահում է ոչ թե Գորմազյանը դատավոր, այլ նիստը նախագահում է Նիկոլ Փաշինյանը, այնպես էլ այսօր, երբ ես նայում էի նախագահողի աթոռին նստած տիկնոջը, բլանդին կա դատավորին, որի անուն ազգանունը կներեք չեմ հիշում, ես տեսնում էի այնտեղ Սուսաննա Գզոյան, ես դատավորի փոխարեն այնտեղ տեսնում եմ նստած Նիկոլ Փաշինյանին, եւ քանի որ թե Արմեն Աշոտյանը ինձ համար իրենք նման են, որովհետեւ իրենք իրականացնում են նույն քաղաքական հետապնդումը, հասկանալի է, չէ՞, որ վճիրը, որ 30 րոպեից կհրապարակվի այս դահլիճում, եւ ես կարող եմ այլևս վստահաբար ասել, որ Նարեկ Մալյանի ուրեմն կալանքը տանելու են կալանքի, այսինքն վճիրը լինելու է ոչ թե արդարացում, որը բնականաբար արդեն մեղադրանքը հաստատվեց, ոչ թե անգամ պայմանական կիրառումը լինելու է կալանքը, հասկանալի է, որ վճիրը սույտիկինը չի կայացնում, այս վճիրները բոլորը կայացվում են Նիկոլ Փաշինյանի աշխատասենյակում, սրանք քաղաքական հաշվեհարդարներ են, եւ պատահական չէր, որ 3 իր հերթական, ուրեմն ազգային ժողովի ամյունում իր հերթական այսպես բուրըն էքստազի ժամանակ Նիկոլ Փաշինյանը, որովհետև բոլորիս համար էլ հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը վախենում է այն քաղաքական գործիչներից, որոնք չեն կզում իր ռեժիմի առաջ, իսկ թե Աշոտյանը, թե Նարեկ Մալյանը լինելով անազատության մեջ եւ հասկանալով, որ Նիկոլ Փաշինյանը չի գոհանալու եւ շարունակելու է իրենց կալանքի ժամկետը երկարաձգել, չեն հրաժարվում իրենց սկզբունքներից, պատահական չէ, որ 3 Փաշինյանը ըստեյության մատնեց իրեն, ասելով, որ ինչ որ տարածում են, որ մենք իբր վախենում ենք անազատության մեջ գտնվողներից, չեն տարածում Նիկոլ Փաշինյան, հաստատում եմ ես, այո, դու վախենում ես Արմեն Աշոտյանից, դու վախենում ես Նարեկ Մալյանից, քեզ համար խնդիր չեն այն ընդդիմադիրները, ովքեր կարող են ինչ-որ աղմկեր, ինչ-որ անկապ բաներ ասել, հետո որոնց հետ դու կարող ես ինչ-որ անիմաստ լեզվակրվի մեջ մտնել, դու վախենում ես ինտելեկտից, դու վախենում ես այն քաղաքական գործիչներից, ովքեր հաստարկված ջարդում են ստի եւ մանիպուլյացիայի քո իմպերիան։ Դիկի Զորապյան, ներողություն, իսկ լոգիստական բնույթի հարց։ Իսկ այն ընդդիմադիրները, որոնց նկատմամբ եւս քրեական գործեր կան հարուցված, բայց իրենք ազատության մեջ են, իրենք ըստ ձեր դրամաբանության դժում են Նիկոլ Փաշինյանին։ Ոչ, ես չասեցի, բացարձակ ոչ չասեցի։ Կան ՀԿ-ի ընդդիմադիրներ, քրեական գործեր, որոնք առավել վտանգավոր են, որ նրանց հանդեպ Նիկոլ Փաշինյանը կիրառում է անձնական հաշվեհարդարը, ի վերջո թե Աշոտյանը, թե Նարեկ Մալյանը ըստ Նիկոլի արել են ձևակերպումներ, որոնք Նիկոլի կարծիքով ուղղակիորեն իրեն հանում են յարթերից։ Մյուս հավասար պայմաններում գտնվող ընդդիմադիրները տարբեր կուսակցություններից, այսինքն ՀԿ-ից, ինչու օրինակ ավելի մեծ վտանգ չեն ներկայացնում Նիկոլ Փաշինյանին, կամ ինչու չեն խոսում ձևակերպումները, որոնք դուր չի գա իրեն։ Ես յուրաքանչյուր քաղաքական գործիչ ինքն է ընտրում այն բառամթերքը, ինչով խոսում է, ի վերջո նաև քաղաքական գործիչ։ Դե հիմա այդ ինձ խնդրեմն է, ես հա այդ խոսողները ինձ բացարձակ չեն հետաքրքրում, ի վերջո յուրաքանչյուր քաղաքական գործիչ նաև բառամթերքը կապված է նաև ինտելեկտի հետ։ Եկեք հասկանանք, որ Աշոտյանի, Մալյանի կալիբրի ինտելեկտուալ քաղաքական գործիչներ դա վատ է, որ քիչ կա, բայց այո, քիչ կա, եւ հատկապես նրանք են Նիկոլ Փաշինյանի համար ներկայացնում վտանգ, եւ երեկվա իր ինքնախոստովանանքը, որ իբր ասում են ես վախենում եմ անազատության մեջ գտնվող քաղաքական գործիչներից, այո, դու վախենում ես եւ Արմեն Աշոտյանից, եւ ոչ միայն վախենում ես եւ Նարեկ Մալյանից, այլեւ անձնական հաշվեհարդար ես տեսնում։ Սա իրավական գործընթաց չէ, սա Նիկոլ Փաշինյանի անվան դատարանում տեղի ունեցող անձնական քինախնդրության հաշվեհարդարի ռիտուալ է եւ ծես է։ Տիկին Զորաբյան, 3 Նիկոլ Մալյանը հա փաստեց, որ եթե այսօր արդարացնող վճիր չկայացվի, կստացվի, որ դատավորը փաստում է, որ ԽՊ-ն դավաճանական, այսպես ասած, գաղափարախոսություն ունի որպես կուսակցություն։ Հիմա այս դատավորը ԽՊ-ի կողմից է, թե դեմ է։
Գիտեք, ես կարծում եմ իրենք ոչինչ չեն որոշում եւ այն մեղադրական եզրակացությունները, որ գրվում են տարբեր կոնկրետ կաբինետում եւ ուղարկում են իրենց, ես հույս ունեմ, որ գոնե ընթերցելուց կես ժամ առաջ են ուղարկում դատավորներին, որպեսզի դատավորները կարողանան վարժ ընթերցել այդ տեքստերին, իրանք ոչինչ չեն որոշում, բայց դա չի նշանակում, որ իրանք չեն կրելու պատասխանատվություն այս քաղաքական դատավճիռների եւ քաղաքական հաշվեհարդարների համար, որովհետեւ յուրաքանչյուր մարդ լինի դատավոր, լինի պարեկ, լինի ոստիկան, լինի այս դիմացի ռասիա մոլի տնօրեն կամ աշխատակից, յուրաքանչյուրը ունի մշտապես ընտրություն լինել ռեժիմի կամակատար եւ ստրուկ, թե չլինել կամակատար, եւ բոլոր կամակատարները գալու է այդ օրը, ես ժամկետներ չեմ նշելու մեր որոշ ընդդիմադիրների նման, թե ժաշուն, թե ժգառուն, թե ժամար, ես ասում եմ գալու է այդ օրը, որ բոլոր կատարողները, ովքեր ասում են դե ինչ անենք, երեխա ենք պահում, այստեղի ոստիկանները, որ մոտենում ականջիտ ասում են մի բան արեք, էլի մի բան արեք, պրծնենք, բայց ստիպված ենք, հա? Ուրեմն Վահե ջան, այդ մեղադրանքը առնվազն ինձ, ես կարծում եմ ես հիմա կարամ որ առանձնանամ 20-30 հասցե ներկայացնեմ, թե այդ մեղադրանքը որտեղ կարելի է ներկայացնել, բայց ոչ առնվազն ինձ։ Տիկին Սոխապյան ասում է այս դատարանի բաժնում անցած Արմեն Գրիգորյանից նշում է, որ Հայաստանում բանտարկյալները մահանում են։ Սա արդյոք իրավապահ համակարգի ու Հայաստանի համար ամոչի եւ ճշնամին երկրի ղեկավարը նման դեպք է։ Հայաստանի համար ամենամեծ ամոթը այսօր առավոտյան էր, թե երեկները երեկոյան նաեւ ԱԱԾ-ի հայտարարություններ, որով այսօր, հա, որով իրենք առավոտյան, որով իրենք ներեություն էին խնդրում Ադրբեջանից, քանի Նիկոլ Փաշինյանը կա, ամեն օր Հայաստանի համար լինելու է ամոթ, այո, եւ քանի դեռ նաեւ միջազգային հանրությունը աչք է փակում այս հայտարար դատական պրոցեսների վրա, նաեւ Ալիևին մատնանշած, որ Հայաստանում կալանավորները, դատապարտյալները մեռնում են դատարանի դահլիճներում, ուր ենք ասել, որ տոտալիտար սուլթանատի բռնապետական երկրի բռնապետը ռազմական հանցագործը գնահատական է տալիս Հայաստանի իրավապահ համակարգի ամենամղձավանջային երազում, հնարավոր չէր պատկերացնել այսպիսի Հայաստան, ինչպիսի Նիկոլական Հայաստան։ Շնորհակալություն։